Հունվարի 16-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ տեղի ունեցած Մայրաթորի վանական խորհրդի եւ վանաբնակ եպիսկոպոսների խորհրդակցության ընթացքում մասնավոր անդրադարձ կատարվեց օրեր առաջ Գյումրիում տեղի ունեցած սարսափելի ոճրագործությանը, դրա հետևանքով ժողովրդի մեջ առաջացած հուզումներին եւ արձանագրված ցավալի միջադեպերին։ Այս օրերին մնայուն կապ է եղել Մայրաթորի եւ Շիրակի թեմի առաջնորդարանի միջև, եւ Մայրաթորը մշտապես իրազեկ է եղել եւ հետեւել դեպքերի զարգացմանը։ Կատարվածի առնչությամբ ամենայն հայոց կաթողիկոսն իր խոսքում մասնավորաբար նշեց. Այս օրերին մեր ողջ ժողովուրդը ցավի եւ վշտի մեջ է Գյումրիում տեղի ունեցած անմարդկային ոճիրի պատճառով։ Ամենքիս ակնկալությունն է, որ օրենքի ողջ խստությամբ պատասխանատվության ենթարկվեն ոճրագործության հետ առնչված բոլոր հանցավորները։ Վստահ ենք, որ պետական պատկան մարմինների կողմից հանցագործության ամբողջական բացահայտման եւ մեղավորների դատապարտման ուղղությամբ կիրականացվեն օրենքով նախատեսված անհրաժեշտ բոլոր քայլերը։ Մեր մտահոգությունն ենք հայտնում հունվարի 15-ին ժողովրդային հուզումների ընթացքում արձանագրված ցավալի դեպքերի առնչությամբ, որի հետևանքով կան նաև վիրավորներ։ Մեր հորդորն է մեր զավակներին մնալ հանդարտության մեջ եւ չտրվել հրահրումներին ու սադրանքներին։ Նորին սրբությունը նաև իր գնահատանքը բերեց Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աջապահյանին եւ թեմի եկեղեցականներին այս օրերին բերած իրենց հովվական ծառայության համար։ Ժողովի ավարտին աղոթք մատուցվեց Ավետիսյանների ընտանիքի սպանված անդամների հոգիների հանգստության եւ վիրավոր Սերյոժա Ավետիսյանի շուտապույտ ապաքինման համար։ Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, ամենայն հայոց հայրապետը, Մայրաթորի միաբանությունը եղել է մեր միջոցով ձեր կողքին։ Մնայուն կերպով հետաքրքրվել, մնայուն կերպով մեզ ցավակից եւ կարեկից եք եղել։ Մայրաթորի միաբանությունը ամենայն հայոց հայրապետի գլխավորությամբ աղոթագիծ է մեզ այսօր։ Հայր մեր, որ եկինս ես, սուրբ երիցի անուն քո, եկեսցի արքայություն քո, երիցին կամ քո, որպես վերքինս եւ երկրի, ըսած մեր անապազով, ուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեր, որպես եւ մեկ թողուն մերոց պարտաբանած, եւ մի տանիրս մեզ իբորցություն, այլ պրկյաս մեզ իչարել, Քո է արքայություն եւ զորություն եւ փառք Հավիտյանս ամեն։ Հոգվոց նանգուցելով Քրիստոս Աստված